Գենցաղ եկեղեցականաց Խորեն Աշիկյան։ Կահանան եւ հեզությունը։ Հեզությունը իրալիրում եւ քուրքուրանքը մեր գլխավոր հատկանիշները պետք է որելան, քանի որ հայրն ու հովիվն ենք ժողովրդին։ Այս հատկանիշները պետք է որելան դիրական ոգին մեր ամեն դեղ եւ ամեն ցեւով գադարած բաշտոններու մեջ։ Սակայն ճիշտ է, որ շատ անգամ այս խոհեմ եւ քաղցր ոգին դեղ, որով միայն կարելի է մեր բաշտոններու մեջ հաջողիլ, մենք կգործածենք գեղեկ, դիրաբեդական ոգի եւ գեղձ խնդրություն։ Եթե քահանայական շնորը մեր նկարակիրն ալփոխեր, ինչպես կփոխե մեր վիճակը, եթե բարձրացներ մեր զգացումներն ալ, ինչպես մեր աստիճանը, եթե մինչև մեր սիրտը հասներ օծությունը, որ մեր ճակատը կտրոշմե և մեր ձերքերը կսրպագործե, այն ադեն ավելորդ պիտի լար խոսիլ և ուսուցանել այն արագինությունը, որ կհանայութենեն անպաժանելի է։ Բայց դժբախտաբար այդ չէ կացությունը։ Մենք այս սուրբ կարգի մեջ, երբ կմտնենք, միասին կբերենք նաև մեր սխալներն ու դաստարակության թերությունները, կահանայի բարգևող սուրբ միրոնը դժբախտաբար մեր մարդկային փնավորությունն ալ չի փոխեր։ Փնությամբ գարձր, հանդուկն, գոշտ և խիստ մարդմը կահանաց էր նատրվելով, խառնվածքի փոփոխություն չի գրեր, հեզ և հանդարդապարո չի դառնար, մանավանդ եթե առիթներ ունենա իր խստությունն ու բարգացողությունը կործադրելու և ավելացնելու։ Այս պատճառով է, որ պատրիարքարանեն անբագաս են կահանայի և առաջնորդի դեմ փողոքի նամակները, որոնք տարնորեն կգանկադին իրենց հոգևոր վերագացուներու խիստ և պիրտ վարմունք են, ինչ որ կհաստատվի նաև բաշտոնական մարմիներ են և քաղաքական իշխանություն են։ Ասկային թե կառավարական բաշտոնադուները կգնգալեն, որ հովիվմը, խնամքին հանցնված ժողովուրդը հաշտ և խաղաղ ապրի, բայց ընդհակառակը կտեսնեն, որ փոխանակ հեզությամբ և քաղցրությամբ վարվելու հոդին հետ, հովիվը ինքնահավան և այլամերժ որևէ խորհուրդ և հանցտարարություն չընդունիր, հոդը կբարակդե, մեծը փոքրին, փոքրը մեծին դեմ կքրքրե, ժողովուրդը խմպակներուն կպաժնե, ինքն ալ մերդ այս կողմին, մերդ այն կողմին կհարի։ Ժողովուրդը խորաբես կխրովի, նախ գրոնքի բաշտոնյան գարհամար է, հետո պունիս գրոնքը հերցվածը կխորանա, ոմանք փողոքական կդառնան, ոմանք ալ կաթոլիկ։ Մինչդեռ մենք ժողովրդի հայրն ենք, հայրը զավակներու թերություններուն ներողամիտ պետք է ելա։ Մյուս կողմեն սակայն, ճիշտ է, որ հովիվին հեզությունը և համբերադարությունը շահագործող ժողովուրդ ունենք, որ ոչ պատշաճություն կճանչնա, ոչ ժամանակի և բարակայի զգուշավորություն։ Ասոնք ամեն արդիվ հովիվին վրա գվազեն, կկանկադին և կբահանչեն առանց փույտնելու, թե կանկադը արդար և դեղին է, բահանչ կբադեհ և հարմար է ժամանակին և բարականերուն, ստիպողական է, թե կարևորության կարգով հետին խնդիրմը։ Ասոնք չեն հասկնար ոչ բարականերու անհարմարությունը և ոչ այլ ժամանակի անբադեհությունը և ամբողջ հանցանքը հովիվին կվերակրեն։ Այսուհանդերձ, մենք հայրական զգացումով և հեզությամբ պետք է թիմավորենք ժողովրդին անհարգի խստաբահանչությունը, համբերությամբ պետք է որ ուղենք իրենց սխալ մտածումները և հանդարտեցնենք սիրենք։ Եթե բոլոր ժողովուրդները բարեգիրթ, բարգեշտ, հանդարտապարող և քաղաքավար լային, հարկ կմնար Սուրբ Պողոս Արաքյալի մեզի դված պատվերին, համբերադար եղեք բոլորին հանդեպ, առաջին Թեսաղոնիկեցիս 5:14։ Շատ անգամ մեր անհամբերությունն է, որ դեղի գուտա ժողովրդին թարն կանկատներուն։ Չենք մտածեր, թե ժողովուրդը մեզի թիմելով իր իրավունքն է, որ կգործադրե։ Չենք մտածեր, թե մենք այնտեղ ենք ոչ թե մեր անձին պատճառով, այլ ժողովրդին համար։ Ձեր անձերուն դերը չեք։ Դեռևս ժողովուրդը անժամանակ և չափազանցյալ գերբով կներկայացնե իր պահանջքը, բայց այդ չի նշանակեր, որ մենք կթաթրինք անորքոհացում դարու բարդավորութենեն,
Հետևաբար, մենք համբերությամբ և հիզությամբ թիմավորելու ենք սանում։ Ժողովուրդը որքան ալ խիստ և պիրտ էլա, հովիվին բարդագանությունն է այնքան ավելի համբարյադար էլա։ Ինչպես որ ամենասաստիկ փոթորիկները քանի մգաթիլ անցրևով գտածրին, այնպես ալ քանի մը անուշ համոզիչ խոսքով ընդհանրապես կհանդարտի ժողովրդին խրովքը։ Ընդհակառակն անհամբերությունն ու բարգացոտ վերաբերմունքը ոչ միայն չի շտկեր ժողովրդի անգրթությունը, այլև մեր Երևան կհանե։ Ոչ միայն ժողովրդին դժգոհանքին առաջ կչառներ, այլև անոր ցեզի հանդեպ ունեցած համարումն ու վստահությունն ալ կչնչի։ Եթե հովիվը իրեն հանձնված հոդին հոգևոր բրկության հետամուտ է և գճանա իր պաշտոնը արժանավորապես կատարել, ինչու չգարենա, քանի մը վարգյան զսպել իր անհամբերությունն ու բարգությունը։ Չէ՞ որ եկեղեցվո առաջին հովիվները ղրգվեցան որպես քառնուկներ քայլերու մեջ։ Եվ թե ինչպիսի քայլեր, որոնք կատարողությունը չեն անցներ, մինչև որ զանոնք չպզգդեին և արույնը չխմեին։ Հետո ինչ եղավ, հեզությունն ու հանդուրժողությունը մեղմացուցին քայլերուն կատաղությունը, և թե պետ իրենք մերան, բայց արյան հոդը առնող վայրենիները հեզ և ամեղ քառնուկներ դարձան։ Մենք այդ առաքինի և հանդուրժող հովիվներուն հաշորդներն ենք, թե Աստուծո խոսքին քարոզությամբ և թե հովիվի բարդագանությամբ։ Եթե այնքան գվախնանք քայլերու պարպարոս տենեն, եթե գգարձենք, թե մեր աշխատության և հոգնության փոխարեն միայն աբարթուն և անօգուտ դանչանքը պիտի մնա մեզի, պետք է գամ թողունք Քրիստոսը և այն պաշտոնը, որով ան մեզի բադիվ ընծայած է, և գամ ներքին հոգով ուրախությամբ ստանցնելու ենք պաշտոնը և դոգալու ենք ամեն բանի։ Եվ ի վերջո, ինչ է եղածը։ Ժողովուրդը, որ քիչ մը գոշտ ու ըմպոստ է, հովիվին հետ լավ վարվել չի գիտեր, կարևորություն չի դար ու չի պատվեր։ Ուրեմն ինչ պետք է անենք։ Զայրանանք և պեմ ելելով մեկն ու մույսը պարգությամբ հանդիմանենք, մինչդեռ հանդարտությունն ու բաղարունությունը ավելի կդիրաբեդե և կխաղացնե ժողովուրդը, քան խստությունն ու բորչկուդը։ Մտածեցեք մեր նախորդներու մասին, որոնք սոսկալի չարչարանքներու դոգացին և նույնիսկ մահվամբ Հիսուս Քրիստոսը փառավորեցին։ Իսկ մենք ժողովրդին աննշան առարկանքներու կամ թերևս մեր հպարտությունը չշոյելուն պատճառով գճղայնանանք և գզայրանանք։ Եվ գիտեք, թե ինչու այսպես ենք, որովհետև վարժվեր ենք ժողովրդին վրա դիրաբերելու, որովհետև սովորություն ունինք փոխանակ մեր պաշտպանին բադիվը պաշտպանելու, մեր անձին շահն ու պարկը պնդրելու, որովհետև մենք մեզ դեր և իշխան կգարկենք ժողովրդին վրա, մինչդեռ ծառայ ենք և սպասավոր։ Հերու ըլլա մեզ մե, վարվիլն ու քորձելը դիրաբերության ոգով, այլ մեր սիրով և խոնարհությամբ։ Քրիստոսը սա իր աշակերտներուն, աշխարի իշխանները դիրելով կգործադրեն իրենց իշխանությունը, որ շրջապատված է բաղաստեցիկությամբ, հպարտությամբ, շքեղությամբ և հարստությամբ, իսկ ձեր իշխանությունը համեստության, խոնարհության և հեզության մեջ պահված է։ Անոնք իրենց իրենք դեր, իսկ ժողովուրդն ալ ըստրուկ կնկատեն, դուք համարեցեք ձեր անձը ծառա և եղբայրը ժողովրդին։ Արոնք կգարավարեն իշխելով, դուք պիտի իշխեք սիրելով և ծարայելով։ Ասկերու իշխանները կդիրեն իրենց հպատակներուն վրա։ Ձեր բարակային այդպես պետք չէ ելա։ Մատթեոս 20:25-26 Հպարտության դեղ չգա այնպիսի աստիճանիմը, որ մեզ ուրիշներու ծարայության կգոչե և ամենուն առջև բարդական ու ամենուն համար պատասխանատու կդարձնե։ Անպարտավանության դեղ չգա այնպիսի իշխանությամը մեջ, որում միակ հետևությունն է առավել աշխատություն, պատասխանատվություն, վտանգ և նեղություն։ Բե չէ որնանք, որ մենք առաքյալներն ենք խոնար, համբերող, անարգված և չարչարված Աստուծո և պաշտոնյաները անոր վշտահար եկեցին։
Երբեմն գլա որ մեր ճաշտոնի ինագությունը նկատի ունենալով ամենաթեթև անուշադրության դակ ներողամիտ չեն գլար եւ գգարձենք որ նախատված ենք։ Անք եւ ագնաձանք կբահանչենք։ Գուցե ոչ այնքան գրոնքի հանդեպ հարկանքի համար, որքան մեր անձի։ Մեր իրավասություններուն հասած չնչին վնասի մտեմ գմպոստանանք եւ բնավ չենք մորնար։ Լուծի ծառության ցև դալ գուզենք մեր իշխանության եւ ադով իսկ ջնշում կփանեցնենք մեր շրջաբանին վրա։ Միշտ էր մեր ունեցածը հոգեոր իշխանություն է եւ դրված է մեզի Աստծո կողմէ ժողովրդի պաշտպանության եւ մխիթարության համար։ Գմորնանք, որ մեր իրավունքներն ու արդոնությունները այնքան եւ այնադեն միայն թանկագին են, որքան ադեն եւ որչապ որ օգտակար են ժողովրդին։ Մեր իրավասությունները թյուրացնելու համար են մեր ճաշտոնը։ Եվ ոչ թե որպես անորդեմ ելող խնդիրներով դժվարանա։ Այդ արդոնությունները մեր գրոնականի հարկը բարձրացնելու համար են։ Եվ ոչ թե մեր հանգամանքին շքեղությունն ու վաղաստու զորությունը շահեցնելու, որպես մեր արակնության օրինակը դպավորվի հասարակության մեջ։ Եվ ոչ թե քորոզ եւ խրոխտ հեղինակությամը պատկերը։ Եկեղեցու օրենքները եւ ընկերային բացահայտությունը գբահանչե, որ հավատացյալները գրոնական երկյուղածությամբ ունենան եկեղեցու ճաշտոնյային հանդեպ։ Բայց այս երկյուղածությունը հրավերլու ենք թեպի մեզ եւ ոչ թե պահանջելու։ Օրենքներից կացված երկյուղը արդակնաբես մեծարան կբարդադրե, բայց ներքին եւ ճշմարիտ մեծարանքը արակնության գբարդինք։ Ժողովուրդը զարմանալի է, երբ իր հոգեվորականին վրա աշխարհիկ արավելություն մնշմարե, նախանցոտ աչքերով գնայի անոր արակնության վրա, եթե փոքրիկ կասկածմ ունենա, իրավասություններեն ալ գսկսի կասկածիլ, արդակին կամ գենցաղային արավելություններուն կարևորություն դալը։ Դեսնելու պես, անոր արժանավորությունն ալ հարցականի դակ գտնե, եթե սկա թե պամը բռնի կբահանչե, արավել խստությամբ կմերժե, իսկ եթե այդ բահանչը հետաբնդելը լսե, անոր վրա այն սերն ու վստահությունը բոլորովին գվերնա, ուրեմն կարելի է, որ այս պայմաններով պաշտպանենք մեր ճաշտոնին պատիվը։ Արարգություն թերևս, ասելով, որ մենք հալ մեր ճաշտոնին իրավունքները պետք է պաշտպանենք եւ պետք չէ, որ արդոնենք, որ անոնք մեր ցերկեն սահին երթան։ Այո, անշուշտ, բայց արակնության ճամփով, այսինքն սիրելով, օգնելով, շինելով եւ մեր իշխանությունը կորզածելով անոնց օգտին եւ ոչ թե մեր անձին։ Այնադեմ, փունիսկ անոնք մեզ մի առաջ կպաշտպանեն մեր իշխանությունը։ Ժողովրդին համար մենք հովիվ ենք եւ ճաշտոնյա։ Մեր փոխանցակ անհատականությամբ, առանց վերաբահության եւ առանց որևէ շահերու ագնգալության եւ միմիայն իր հոգեոր բրկության համար մենք պետք է հանձնենք ժողովրդին մեր ճաշտոնին բոլոր իրավունքները իրեն համար միայն կորզածենք, մեր ցերքերն ու կարողությունները ամբողջովին իր դրամատրության տակ դնենք, իրեն համար նեղվինք եւ վշտագրինք, հիվանդին հետ հիվանդ լանք, լացողին հետ լանք, դարաբողի հետ դարաբինք, վախկոտը քաչալերենք, հուսահատը մխիթարենք, անգիալին ցերք երկարենք, հագարագողին թեմ համբերությամբ վարվինք, ըմպոստացողը քաղցրությամբ խրադենք, վերջապես, եթե ամենուն համար ամեն ինչ ըլանք, ահա այնադեն մենք ամենուն մեծավորը եւ ամենուն դերը գլանք։ Ժողովրդի մտքին մեջ, եթե մեր ճաշտոնին աստեցությունն ու իրավասությունները կդգարանան, ասոր պատճառը ժողովրդի գրոնքի հանդեպ անտարբերությունն ու երկյուղածության բագասը չէ, այլ որովհետև մենք այդ իրավասությունները չարաչար կգործածենք եւ հեզս հետե կշփանանք։ Արաքինի հովիվը, որ անգեղծ համեստությունն ու հայրաքորով անձնավորությունը գծուցապերե, առավելակույն հարկանք կվայելե եւ իր ճաշտոնին իրավունքներն ալ կբահե։ Շատ ավելի, քան աշխուժ, հաճող, նախացերնող, բայց պահանջկոտ հոգեորական։ Արարգվի թերևս թե
Իրավ է, որ ցասկոտ եւ դիրաբեդող ոգիով վարվող հովիվը գործընծնե ժողովրդի սերն ու վստահությունը։ Բայց մույս կողմեն անգարկությունները շտկելու համար հովվական նեղութենը ավելի փամը պետք է դեսնվի, այսինքն խստության։ Ճիշտ է, որ անգարկություններու դեմ ըմպոստացումը արդար վարմունք մնե, բայց երանի թե շատ մը ըմպոստացումներու շարժարիտը գեղձ և չապազանցված բզախոտրությունը չլա։ Ոմանք անգարկությունը վերցնելու ադեն թիմացինները գզայրացնեն, ուղելու ադեն ավելի գխանգարեն, բոլորին հետ բարձրաղակ և դաժան դեմքով գխոսին, գմորնան, որ հայրն են և ոստիկանի գերբարանք կառնեն, բարեգարկություն հաստատելու դեղ անգարկությունները կբազմացնեն։ Հետևանքն այն գլա, որ խրովյալները ավելի իրենց դշնամի կնկատեն հովիվը, քան անգարկություններում։ Բժշկելու համար բռնելու ձեզ, կգարձեն, որ պիտի զառնես։ Մինչդեռ ցաված կամ խեղված անդամը երկար ադեն յուղով և պատկությամբ շփելով է, որ գլավանա, և ոչ թե հանգարծակի։ Օրինակ պետք է առնել Հիսուսեն, որքան քաղցրությամբ կընդուներ մեղավորները, ինչպիսի մտերմությամբ կպատվեր, և մեկ մեղավորի դարձին արդիվ իսկ, ինչպես կուրախանար և մինչև իսկ երկնքի հրեշտակներուն ուրախություն կղրգեր։ Պետք է հիշել, թե ան Հիսուսը ինչպես գուլար աբերախտ Երուսաղեմի վրա, և թե ինչպես գաղոթեր, որ իր խրատները հաջողեին աստծություն կործել մարդոց վրա։ Մեր անհաջողության փում պատճառը մենք ենք, և ոչ թե մեղավորներուն գարձրասիրտությունը։ Մեր նախանցախնդրությունները հպարտությամբ, խստությամբ, չոր ու ցամաքությամբ և ասոնց նման թերություններով արադավորված են։ Այդ պատճառով է, որ Աստված ուշ չի դար մեր խոսքերուն, որպեսի անոնք տապանցեն հավատացյալներու սրդին։ Երբ հեզություն գսենք, ասիգա անսկայություն է և անհոգություն չէ ժողովրդին անգարկություններուն թիմած։ Կահանային հեզությունը գարեկցություն և կուրկուրանք է մեղավորի հանդեպ, բայց զայրույթը միշտ կա մեղքի դեմ։ Այն հովիվը, որ իր խրամքին հանձնված հոդին պարոյական անգումին հանդեպ անհոգ ու անդարբեր կմնա, գամ հավատք ամենևին չունի և գամ իր անգումը ավելի մեծ և ողբալի է, քան հոդին պարոյական անգումը։ Գեղձ և սխալ հեզություն մնալ գա, որ նվազ վտանգավոր չէ, ասիգա գարձեցյալ հեզություն է երկչոտ ձույլ հովիվներուն, որոնք ավելի իրենց հանգիստին ուշադիր են, քան թե ժողովրդի հոգևոր փրկության, ավելի շատ ամենուն սիրելի և երևիլ գուզեն, քան թե անգարկություններուն անդրադառնալով հանդիմանել։ Ասոնք չտեսնել գցևացնեն և գլրեն, որպեսի մի գուցե ոևէ մեկը չվշտացնեն, գուզեն իրենց անձին կապել ժողովուրդը, փոխանակ Հիսուս Քրիստոսի, այնպես կվարվին, որ ժողովուրդը ամեն դեղ զիրենքով է և ծապահար է։ Ամեն քնով ժողովրդականը լան գճանան։ Ասոնք նման են իսրայելացիներուն առաջին թագավոր Սաուլին, որ փոխանակ Սամվելի բեռնով Աստուծո տված հայտնի հրամանին հնազանդեցնելու և հնազանդելու, որով միայն իր իշխանության իրավունքը պիտի հաստատվեր, աննախնդրեց ժողովրդի առաջարկին անցալ։ Իսկ երբ մարգարեն գշտամբեց ժողովրդականության հետամուտ թագավորը, ան ինքզինքը արտարացնել գարձերով ասավ, իմ ժողովրդիս ցայնը լսելով է, որ ըրի, առաջին թագավորած 15:20։ Սակայն գիտենք, թե Սուրբ ժողովրդականության վստահող այս թույլ ու երկչոտ թագավորին բաղճանը որքան աղետալի եղավ։ Անորպես հովիվներ փոխանակ ժողովրդին ճշմարտությունը սիրցնելու, գուզեն իրենց անձը սիրցնել։ Ասիգա հեզություն չէ, այլ վարձկան և անհավատարիմ ծարայի վատ խաբեություն։ Ճշմարիտ հովիվը պետք է ամչնա ծապահարվել է, քովասանքներ ու գեցեներ լսել է, այնպիսի ժողովրդեմը, որ իր ճշմարիտ օգտին կիդագի չէ և որում բարեբաշտական նգարակիրը ամբողջովին կայքայված է։
հարց է, թե այսպիսիները մինչև վերջ կհաջողին իրենց նպատակը իրագործել, անշուշտ թե ոչ։ Ասոնք իրենց սեփական և իրական ազատությունը շուտով կգործընցնեն, որովհետև ժողովուրդը, որուն համակրանք ու հարքանքը կուզեին շահիլ, երես կառնե հովիվին երկչոտութենեն և մարտահաջով արմունքեն, գահամարցակի գատակներն էլ, քաղաքավարության դառնական օրենքներն իսկ չարգել և նույնիսկ անոր հետ արհամարանքով վարվել։ Իսկ եթե հովիվը դագավին թույզն բարեբաշտություն մու ունի և երբեմն սաղմոս կգարտա, ուշադրությամբ պետք է գանք առնե և մտածե սաղմոսներու մարգարեի սաղ խոսքին վրա։ Քու պարգությանդ և սրտմտությանդ համար, բասնզի զիս, վերծուցիր և նետեցիր։ Սաղմոս 41-102 Աստված մարտահաջո հովիվին ոսկորները կպշրե։ Անսպասելի դեղեմը խրովություն գել է, ժողովրդի մեջ հեղափոխության հովմը փչել կսկսի, գեղձավորին թիմա կգինա և ձաղրանքի նշավակ կլա ամենուն կողմ է։ Անոնք հոնշատ վախցան, ուր վախ չգար, վասնզի քեզ բաշարողներուն ոսկորները ծրվեց Աստված։ Սաղմոս 53-5 Պետք է գիտնանք, որ ամենեն անմշակ ժողովուրդն անգամ մեր մոտ ներքին արագնություն կուզե տեսնել, որովհետև գիտե թե մենք ալ լալու սահմանված ենք, և մեր պաշտոնն է զիրենք պաշտպանել մեղքերու ապագանութենեն։ Փոխանակ այս գիտակցությամբ վարվելու և այս կարևոր արագնությունը կործադրելու, եթե շողոքորտությամբ մոտենանք ժողովրդին, բերնով կկողապանե, բայց սրդով կբարսավե, երևութաբես մեզ սիրել կգարձե, իսկ իրական հարքանքն ու ագնածանքը ուրիշ հովիվներուն կվերաբահե։ Ահարոն ժողովրդին հարմարելու համար դգարացավ և ամպոխին ուզած ոսկի հորդը շինեց։ Բայց այս զիջողության հետևանքը մինչև վերջ գրեց, ճշմարիտ կհանայապետության բադիվը ձանր հարված ստացավ, այնքան որ աստվածային հրաշք մը պետք եղավ վերահաստատելու և պատկարելի դարձնելու համար իր հոգևոր իշխանությունը։ Եթե ժողովրդին համարումը շահելու համար մեր պաշտոնին բարդավորություններ են թեթև զոհողություն մը ընելու ըլանք, առավել համարում չշահել զատ, մեր արդեն ունեցած նալ կգործընցնենք։ Այնադեն հրաշք մը պետք կլա, որպեսի մեր բադիվը վերագանքնի։ Հովվական հեզության պայմանն է հանցավորին հետ քաղցրությամբ վարվել, բայց հանցանքը երբեք չներել։ Ժողովրդին համար ճշմարտապես հաջելի եղողը միայն անոր օգտակար եղողն է։ Մեր մասին վիճիր դրվելու ադեն ժողովրդին մեր հաջելի եղած լալը կամ չլալը նկատի չառնվիր, այլ մեր պաշտոնավարության հարաճ բերած օգուտները կքննվին ժամանակը, պատմությունը և մանավանդ աստվածային անխապելի արդարությունը, բնավ չեն աստվիր աշխարային այժմիական գարձիկներուն այսպես կամ այնպես լալեն։ Նախաբաշարությունները օդը գցնթին, մարդիկ և մարդկային նկատումները գոչնչանան, բադրանքները գգորսվին և ճշմարտությունը իր ճշգրիտ եզրագացություններով երևանգել է։ Եթե մեր պաշտոնավարության ընթացքի միայն Հիսուս Քրիստոսի նպաս շարժինք և ոչ թե մեր անցին կամ պաշտոնին շահը նկատի ունենալով, արդեն ինքնին ստեղծած կլանք այնպիսի բարեխառն վերաբերմունք մը, որ թե գսկուշանա չափազանց ծախնդրութենե և թե թադաբարդելի ներողամդութենե։ Դաբանագին մեջ ահորունի կավազանն ու մանանան օրենքի դախտակներու քով թրված էին։ Եբրայեցիս 9:4 Հովվական պաշտոնավարության ընթացքին խորհրդանշական գերբով մեր մեկ ցերքի մեջ պետք է կավազան գտնվի, որ կահանայական նախանցախնդրությունն է, մյուս ցերքի մեջալ սապոր մլեցուն անուշմանանա, այսինքն հեզություն և ողորմություն։ Այս անուշությունն է, որ իրեն կմոտեցնե և կփափկեցնե գարձրացած սրդերը։ Պետք չունինք հիվանդը շողոքորթելու, սակայն պետք է տեղը անուշցնելով և համոզելով խմցնել։ Կենցաղ եկեղեցականաց խորենը
պատրիարք Աշիկյան։